3 օր առաջ գործի տեղը ուզում էի ջուր խմել, տեսնեմ համ ա գալիս։ Այս կնոջ նման ամբողջ Բյուրեղավանն է արդեն 3 օր տարօրինակ համզգում ծորակի ջրից։ 3 աննախադեպ իրավիճակ է եղել։ Փսխում, փորլուծություն, սրտխառնոց, բարձր ջերմություն ախտանշաններով 40-ից ավելի ահազանգ է ստացել շտապօգնությունը։ Ճիշտն ասած իմ աղջիկն էլ է 3 հետ տվել, հետո իմացա, որ ջրից է։ Անգամ դպրոցներից են երեխաներին տուն ուղարկել վատ ինքնազգացողության պատճառով։ 3-4 հոգի գնացել են տուն, վատ էին իրանց զգում, ասում են գլխապտույտ, տաքություն, բան։ Այդ դպրոցում։ Հա, էլի մենակ մեր դասարանից չեն, լիքը մարտելի, վատ են իրանց զգացել։ Այսօր պարզվել է, որ Բյուրեղավանի բնակիչների մոտ համատարած է վատ զգացողությունը։ 200 մարդ է թունավորման ախտանիշներով դիմել Բյուրեղավանի բժշկական կենտրոն։ Ոնց ուզում լինի, մենք 150-200 հոգու մասին կարող ենք այսօր էլ դիմողներ ունենք, նորից նույն գանգատներով։ Հա, էլի Ժորժան, կանչի մեջ եմ, էլի կներեք։ Հերթական ահազանգի հետևից է գնում շտապօգնությունը։ Միայն 3-40 կանչ է ստացել Բյուրեղավանի շտապօգնության ծառայությունը։ Աղիքային վարակներին բնորոշ ախտանիշներով 11 մարդ հոսպիտալացվել է։ Ըստ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի, նրանց վիճակը միջին ծանրության է։ Բնակիչների պնդմամբ կոյուղին խառնվել է խմելու ջրին, ինչի հետևանքով իրենք թունավորվել են։ Մենք էլ ունենք, ես էլ ունեմ, իմ 2 երեխեքն էլ թունավորումներ ունեն։ Մեծ տղաս ու 5 տարեկան աղջիկս։ Աղջիկս ունի ջերմություն, տղաս էլ ունի փսխում, լուծ։ Ինչ է, այս պահին հիվանդանոցում են, թե Չէ, տանն են, ուղղակի իրանք տան է, ես իրանց չեմ տեղափոխ հիվանդանոց, կանչել չեմ գրանցել։ Տղա զանգեց, ասում մամա ջուր առեք, թունավորված է ջուրը։ Կանալիզացիայի ջուրը մաքուր ջրին է խառնվել։ Այդքան բնակիչը թունավորվել է, մեկը վախենում են, երևի դուրս չեն գալի, չեն խոսում։ Ինչի, եկել ենք, հիմի մենք չեն կարա օգտվենք։ Ինչ կա, թող եթե խնդիրը կա, պետք է բարձրաձայնել։ Իհարկե, ասենք, եթե խնդիրը կա, թողան սարքել։ Ինչ որ կանալիզացիայի հետ խառնված է, հետո այսօր իմացա, որ ջրի թունավորում է, փաստորեն սկսվել, հենց հիմա իմ աղջիկը պարծած է։ Բյուրեղավանի խանութներում ջրի հերթեր են։ Ճարահատյալ քաղաքացիները մեծ քանակությամբ ջուր են ամբարում, որովհետև ասում են, չգիտեն, թե երբ կարող են նորից ծորակից մաքուր ջուր խմել։ Ժամանակին պետք է հետաքրքրվեն, ոչ թե թողեն խառնվի հետո։ Դա լուրջ հարց է, որ բոլորը թունավորվելու են։ Կային մի քանիկին Վիոլան խեղտած հարկերն ու տուրքերն է ուզում, բա չի մտածում, այսքան բնակիչ թունավորվել է։ Իմի գնանք ինչով մենք ճաշ պատրաստենք, ասենք եկել ենք։ Հիվանդությունների կանխարգելման կենտրոնը ջրից նմուշառություն է արել, լաբորատոր փորձաքննության են տարել։ Լանա Համբարձումյան, Աննա Գյուլնազարյան, Միլենա Պողոսյան և Անի Ղանդիլյան, Հայլուր։